փոքր ժամանակ, ասում եմ, ոնց որ շատ էր, ես էլ երազել եմ կոսմոնավտ դառնալ, այսինքն այդ եկել է, որ հնից, չգիտեմ, Գագարին լսելով, ոնց որ այդ ուղիղ դա կապվում է մաթեմատիկայի հետ, շատ հետաքրքիր է դա, ես հիմա փորձեմ կապել, որ կոսմոսն է, հա, որ անվերջություն է, այսինքն երբ որ դու մնում ես երկիր մոլորակ, այդ սահմանափակ տիրույթ է, իմ տեսակետից, եթե ես նայեմ կոսմոս, դա ոնց որ անվերջության ձգտելու գաղափարն է, որը մաթեմատիկայում շատ կարևոր դեր է խաղում. Մաթեմատիկան այն այբուբենն է, որը օրինակ ֆիզիկներին, քիմիկներին, հա, մնացած բոլոր մասնագիտություններին, այսօր նաև IT տեխնոլոգիաներում, հա, նույն արհեստական բանականության, ռոբոտաշինության ոլորտում թույլ է տալիս տալ այբուբեն, որով նկարագրեն այդ բոլոր պրոցեսները։ Առարկայի շատ հաճախ բարդու հեշտ հարցը չի փոքր հասակի մասնախոսքը դպրոցականի մոտ է։ Այստեղ պետք է սկզբից ուսուցիչը կարողանա այնպես անել, որ երեխան իրան սիրի։ Հենց որ դու քո աշակերտը քեզ որպես ուսուցիչ ընդունում ա, դու դառնում ես իր համար իդեալ, արդեն ինքը բռնում է այդ ճանապարհը։ Կարող է չստացվի։ Կարող է չստացվի, այսինքն այս պարտադիր չի դա ստացվի, բայց ինքը արդեն ուսուցչին սիրելով սկսում առարկան սիրել, ու երբ որ մտնում է արդեն առարկայի մեջ, իրեն արդեն ոչ մեկ չի կարող խանգարի, որ ինքը խորանա այդ առարկայի մեջ։ Իմ մոտ է տենց ամեն դեպքում եղել, ես ասենք, իմ բախտս բերել է։ Եթե ինչ-որ մի աշխատանք ես կատարում, որտեղ դու որոշակի օրինաչափություն ես դնում, հա, մաթեմատիկայում հայտնի մի թիվ կա, կոչվում է ոսկե միջին, հա, որը որ շատ մեծ նկարիչն է, ասենք օրինակ Դա Վինչին, իր այդ Մոնալիզա կամ մնացած բոլոր կատարումները, երբ որ դու նայում ես, հասկանում ես, որ ոնց որ աչքիդ համար ինքը գրավիչա, գրավիչա նրանով, որ մեջը որոշակի օրինաչափություն է դրած, ու դա մաթեմատիկական, այսինքն մեր նույնիսկ մարդու դեպքում, երբ որ դու մարդուն ես նայում, որ ասում ես, այս մարդը ոնց որ մի քիչ բոյով է, մի քիչ, չգիտեմ, ոտքերն ավելի երկար են, կամ որովհետև քո աչքը սովորա որոշակի ստանդարտին, իսկ այդ ստանդարտը արդեն կա մաթեմատիկայում, կա այդ ստանդարտը, այդ ստանդարտը երբ որ պահպանում են նույն մեր արվեստագետները, այդտեղ քո աչքի համար արդեն դառնում է շատ ավելի հաճելի դանայել։ Հայ ռուսական համասանում, երբ որ ես ասպիրանտուրա պետք է ընդունվեի, երջանկայի շատա Գառնիկ Ալբերտիչ Կարապետյանը ինձ առաջարկել էր, որ ես ընդունվեի սլավոնականում ասպիրանտուրա, բայց չստացվեց ինչ-ինչ պատճառներով, չկար, այստեղ տեղ չկար, որպեսզի ես ընդունվեի։ Եվ ընդունվեցի պետհամալսարանում ասպիրանտուրա, ու անմիջապես Անկարապետյանը զանգեց եւ ասաց, քեզ հրավիրում են սլավոնական համալսարան դաս տալու, համաձայն ես, որ առանց մտածելու միանգամից համաձայնվեցի, որովհետեւ ես հասկացել եի ինչա դասախոսը, ու շատ կարեւոր է, իհարկե որոշակի ճշգրտող հարցեր տալուց հետո, որ ինչ հիմքեր է, այսինքն ինչ ֆունդամենտալ տարբերություններ կան մնացած կրթական համակարգերում, որը որ մենք ունենք հայ-ռուսական համասանում, ու այդ պատասխանները, երբ որ ես ստացա, ու այն պատասխաններից ասեմ առաջինը հետևյալն էր, որը ինձ բավարարեց, երբ որ ես իմացա, որ առաջի կուրսեցում դաս է տալիս հենց Կարապետյան Գառնիկ Ալբերտովիչը, այդ արդեն նշանակում էր, որ այդ ուսանողների մոտ կստացվի, որովհետև ես մաթեմատիկայի մեջ խորանալու շատ մեծ նպաստել է հենց ինքը, երբ որ երրորդ կուրսում ցավոք ես իր հետ շփվեցի ու տեսա, թե ինչ է նշանակում եւ որակով մարդը, եւ որակով դասախոսը, ու դա իմ համար եղավ այն շրջադարձային, որ ես այդ ուղղությունն ընտրեմ։ Մեր կրթական համակարգը էական տարբերվում է հայկական մյուս կրթական համակարգերից, ես լինելով համակարգի մարդ ու նաեւ IT համակարգի մասնագետ, ոչ միայն մաթեմատիկ, ես կարող եմ հետևյալը ասել։ Ինչով է մեր առավելությունը, որ ծրագրերը իրենք խիստ ժամանակակից են, այսինքն մենք ծրագրերի վերանայում պրակտիկորեն ամեն տարի անում ենք։ Մասնագետների ներգրավվածություն, այսինքն այստեղ մեզ մոտ ծրագրավորման մասը, եթե մենք նայենք, եթե չեմ սխալվում, դասախոսների միջին տարիքը 33-ն է, եթե չեմ սխալվում։ Իսկ դա շատ կարևոր է, դա ինչ է նշանակում, որ երիտասարդներ են դասավանդում, փորձառու երիտասարդներ, որոնք ինդուստրիայում այսօր ակտիվ աշխատում են, ու իրենց գիտակցելով նաև կարևորությունը նոր սերնդին գիտելիքը փոխանցելու, իրենք ներգրաված են կրթական process-ի մեջ։ Գումարած նրան, որ մենք
պրակտիկ շատ խնդիրների վրա ենք շեշտադրում անում, այսինքն այն խնդիրները, որոնք մենք ինդուստրիայից արդեն մենք գիտենք ինչ խնդիրներ կան, համապատասխան ուղղվածություններ ենք դնում կրթությանը։ Օրինակ մեզ մոտ 6-րդ կիսամյակում, 3-րդ կուրս, 2-րդ կիսամյակում, այսինքն մենք երեխեքին 5 ուսանողներին 5 ոլորտ ենք առաջարկում, որպեսզի իրանք որպես ներածություն լսեն, դրանք են այսօրվա համար կարող եմ ասել, որը կարող է մյուս տարի ուղղակի փոփոխվի դրա համար, հա։ Մեկ ոլորտը դա արհեստական բանականությունն է, երկրորդը ռոբոտաշինությունն է, երրորդ ուղղությունը EDA-ի համակարգերն են, այսպես ասած chip design, չորրորդ ուղությունը cyber security-ն է, հինգերորդ ուղությունը քվանտային տեխնոլոգիաներն են։ Այսինքն մեր ուսանողները ներածությունները լսելուց հետո դրանից հետո ընտրում են եւ 4-րդ կուրսում խորացված գիտելիք են ստանում այդ ուղությամբ։ Իսկ դա կարծում եմ շատ մեծ հնարավորություն է տալիս շուկայում մրցունակ կադրեր ունենալ խորացված գիտելիքներ տալու համար։ Ժամանակակից տեխնոլոգիական դարում, որ նույնիսկ 1 ժամ չաշխատելու դեպքում դու արդեն հետ ես ընկնում, այսինքն դու պետք է հասկանաս ոնց են տեխնոլոգիաները փոխվում ու դու գուշակես, այսպես ասած, բայց դա մենակ գուշակելը չի, թե վաղն ինչ է պետք լինելու, այսինքն կամ մի տարի հետո ինչ է պետք լինելու, իսկ որպեսի դու 1 տարի հետո արդյունք ստանար, դու երևի 1 տարի առաջ պետք է սկսեր այդ ամեն ինչը հետազոտել։ Այսօր շատ կարևոր են սարքեր, համապատասխան հաշվողական ռեսուրսներ ունենալ, որպեսի կարողանաս մրցես գիգանտների հետ։ Դա անհնար է իրականում Հայաստանի պայմաններում, ոչ միայն համալսարանի պայմաններում, այլ նաև Հայաստանի մասշտաբներով դու նույնիսկ չես կարող մրցել աշխարհի ոչ միայն խոշորագույնների, այլ նույն միջին, չնայած միջին Հայաստանի համար արդեն շատ բարձր է, բայց նույնիսկ նման ընկերությունների հետ մրցելն է բավականին դժվար։ Բայց երբ որ դու կարողանում ես լավ հետազոտություններ անել ու դրանք պետք են դրսում, այսինքն մենք հիմա համագործակցում ենք շատ ինդուստրիայի մեր գործընկերների հետ, ոչ միայն Հայաստանից, ցավոք հիմնականում դրսի գործընկերների հետ, հիմա կբացեմ փակագծեր ինչու եմ ցավով ասում, դա մենք թե Չինաստանի, թե Ամերիկայի, թե Գերմանիայի, տարբեր երկրների, թե Ռուսաստանի գործընկերներ ունենք ու մեծ համագործակցում ենք, իրենք իրենց խնդիրները, այսպես ասած, մեզ են պատվիրում, որպեսզի մենք կատարենք գիտահետազոտական աշխատանք ունենալով մեր լաբորատորիան, մեր թիմերը կատարել այդ աշխատանքները։ Չունենք այն կուլտուրան, որ համալսարանը պետք է գիտահետազոտական կենտրոն դիտարկել ու խնդիրները, որոնք հենց կազմակերպությունների մոտ են առաջացել, ոչ թե իրենք պետք է սեփական ռեսուրսներով թիմ պահեն դա անելու, որը շատ հաճախ չեն էլ կարող անել, որովհետև գիտնականները գտնվում են բուհերում, ակադեմիաներում, այլ պետք է ուղիղ պատվիրել այդ կազմակերպություններին։ Աշխարհի խոշորագույն բուհերը դրանով են աշխատում, այսինքն պետք չի քո կազմակերպությունում ունենաս հետազոտական թիմեր, դա շատ թանկ է իրականում, բայց համալսարանական ռեսուրսը ինքը կազմակերպության համար բավականաչափ մատչելի է, որ ինքը կարող է ու արտասահմանյան մեր գործընկերները դա ուղիղ գիտակցում են ու դա ուղիղ օգտագործում են։ Ու ես հույս ունեմ կենք կհասնենք նրան, որ օբյեկտիվ պատճառներ կան այդտեղ հայ մեր գործընկերներին մեղադրելու կամ չմեղադրելու խնդիրը չի, մեր մոտ մեր հետազոտական կենտրոնում ես պահում 65 պլյուս մասնագետներ մենք ունենք, որոնց մի մասը ուսանողներ են ներգրաված ու մենք կարողանում ենք շատ խնդիրներ լուծել ու շատ հաճախ նաև մենք ենք հանդես գալիս առաջարկով, որ այսպիսի լուծման վրա ենք աշխատում, արդյոք այդ լուծումները ձեզ պետք են ու ցանկանում եք դնել ձեզ մոտ կիրառել, դա կարող է լինել եւ հենց IT ինդուստրիան, դա կարող են լինել այլ համակարգեր, որոնք բանկային համակարգ կարող է լինել, բժշկական համակարգեր կարող են լինել, որտեղ մենք մեր լուծումներն արդեն պատրաստի լուծում կամ 90% պատրաստի լուծում որպես ներկայացնել ու ադապտացնել միջավայրին, այս ուղղությամբ ենք արդեն մտածում։ Պլյուս մեզ մոտ շատ զարգացած է նաև այն մասը, որ մենք գրանտների ենք շատ դիմում ու շատ գրանտներ ունենք։ Մեր ինստիտուտը լինելով իրականում փոքր ինստիտուտ, այնպես չի, որ հա նույնիսկ Հայաստանի մասշտաբով ինստիտուտ մենք 400 ուսանող ունենք, այսինքն դա չի համարվում շատ, 400 մի քիչ ավել, հա, բայց 10 գործող գրանտ միայն այս տարի մենք ունենք, այս պահին ունենք, ակնկալում ենք եւս մի քանիսը դիմել ենք, իսկ դա արդեն ցուցանիշ է։ Այսինքն մրցակցություն, երբ որ մենք ասում ենք այլ թեկուզ նույն բուհերի հետ, ցուցանիշը նման ցուցանիշն է, տպված հոդվածների քանակով,
տրված գրանտներով, գրանտներից ստացված արդյունքներով, այսինքն այնինչը, որ դու որպես արդյունք կարողանում ես, ու պատահական չի, որ մենք այդ գրանտները կարողանում ենք ունենալ, կարողանում ենք ունենալ, որովհետև մենք արդյունք ենք ցույց տվել տարիների ընթացքում։ Հայ-ռուսական համասարանը, որպես այդպիսին, մեզ տվեց, ես արդեն 2005 թվականից աշխատում եմ, այս տարին իմ 20-րդ տարին է, որ այստեղ եմ աշխատում, այն ժամանակ մենք հայկական սեկտոր չունեինք ուղղակի, այսինքն ունենք միայն ռուսական սեկտոր, որտեղ, այսպես ասած, երկու լեզուները կրող մարդիկ էին գալիս, դա բավականաչափ մեծ առավելություն է, որովհետև մարդկանց մտածելակերպն արդեն երկու մշակույթի մտածելակերպ, ու դա երեխեքին ավելի աշխարհայաց ավելի մեծ այդ երեխեքի այս հնարավորությունը գումարած նրան, որ մի բանա, երբ որ մարդ ինքը ռուսերեն լեզվին տիրապետում է, ու ըստ էության գրականության զգալի մասը ռուսերեն է, այսինքն մենք այստեղ նու այս պահին արդեն ու ժամանակ անցնելուց անգլերեն քիչ առաջ մի ուսանող մոտիկացավ, ասեց, ես ռուսերեն գիրքը վերցրել եմ, բայց հայկական սեկտորի մեր ուսանողներից էր, ասելով, ես կարող եմ այս նույն գիրքի անգլերեն արդյոք գոյություն ունի, թե գոյություն չունի, այսինքն արդեն փոխվում է այդ ամեն ինչը, բայց մեր ոլորտը այնպիսին է, որ դեք մաթեմատիկա իմացողը դա էական արդեն տարբեր մարդ է, այն մարդը, ով որ մաթեմատիկորեն է մտածում, ինքը կամայական քայլը անելուց է արդեն մտածված անում, համար մեր ուսանողներն արդեն ֆիլտրված ուսանողներ են, այն մարդը, ով որ մաթեմատիկով եկավ ու գիտի ուր է եկել, բարդ ուղղություն է, խոսք չկա, ինքը գիտակցաբար կամ անգիտակցաբար, եթե շատ են ցավոք դուրս մնում կամ շատ արագ հասկանում են, որ սա իրենց տեղը չի, որովհետև ինքը ոլորտն է, բարդ, ես իմ ուսանողներին ասում եմ, այսօր առաջի դասախոսությունը երբ որ արեցինք, դուք գիտակցում եք, որ եկել եք համալսարան, տանջվել եք համալսարան ընդունվելու, ինչի համար, գիտելիք ստանալու համար, հետևաբար դուք ամեն ինչ պետք է անեք, գիտելիք ստանաք, որպեսզի մասնագետ դառնաք, ու բնական է ոչ բոլորի մոտ կստացվի, ու այս ոլորտում, քանի որ գիտենք, աշխատաշուկան լայն է, պահանջարկը մեծ է, աշխատավարձը բարձր է, բնական է, որ դա հեշտ չի կարող լինել, որովհետև եթե հեշտ լիներ, բոլորը կգնային այդ ճանապարով ու հետևաբար դա չէր կարող նման պահանջարկ ունենալ, այսօր ամբողջությամբ հիմնված է IT տեխնոլոգիաների ուղղությամբ, ոչ բնական է, ոչ բոլորին դա կարող է հասու լինել, մեկին մի քիչ, մեկին շատ, բայց այստեղ այս ժամանակակից, այսպես ասած, ChatGPT-ների եւ այլն, այսինքն LLM-ներից դարում մրցակցության կդիմանան միայն այն մասնագետները, ովքեր իրոք մասնագետ են, ոչ թե ուղղակի կոդ են գրում, մեր մոտ մասնագիտությունը իրականում պետքա տարբերել կոդ գրողի եւ ծրագրավորողի, մեր հասարակության մեծ մասը դա չի զգում, իրանց կարծիքով, եթե, չգիտեմ, երեխան ամբողջ օրը համակարգիչ չի դեմնա, ուրեմն ինքը պետք է դառնա ինքը ծրագրավորող, ինքը համակարգիչ, բայց չեն հասկանում, որ այդ ամբողջի 60-65, մոտ 70%-ը մաթեմատիկան է, այդտեղ մաթեմատիկան է հնարավորություն քեզ տալիս, որպեսզի դու ալգորիթմիկ մտածելակերպ ունենաս, տրամաբանությունը զարգացած լինի, նոր վերջին 30%-ը դա կդառնա ծրագրավորման կամ կոդավորման մասը, այսինքն ծրագրավորող ասված է, այդտեղ թե մաթեմատիկան է, թե ալգորիթմներն են, թե ծրագրավորման լեզվին տիրապետելն է, ու շատ հաճախ թյուրիմացությունը գալիս է նրանից, որ մարդիկ չեն պատկերացնում սա որն է, մեր ուսանողները արդեն, այսպես ասած, թրեքերով են գնում, 5 թրեքով են գնում, դա արդեն իրանց տարբերում է շուկայում, այսինքն մենք եւ այդ մասնագետներն ունենք, ովքեր որ դասավանդում են այդ երիտասարդ կադրերը, որոնք մենք ուղղություններ ընտրում ենք ինդուստրիայի մասով, հա, մեր համալսարանը հետ առումով առնվազն մեզ շատ ճկունություն է տվել որոշումներ կայացնելու մեր ինստիտուտին, հա, մնացած տեղերում ակի չեմ կարող ասել, որ եթե մեզ պետք է արագ ադապտացվել ժամանակակից շուկայի, ոչ միայն շուկան, այստեղ ինդուստրիան պատվիրատուն չի, այսինքն մի կազմակերպությունը մի բան կուզենա, ու երբ որ ինքը փորձում է գալ համալսարանում ինչ-որ մի բան դասավանդել, ինքը փորձում է ամեն ինչ անել իր համար դասավանդել, օրինակ երբ որ մենք մեր Yandex-ի գործընկերների հետ մեքենայական ուսուցման մասը փորձեցինք էլ ավելի ուժեղացնել, իմ հարցադրումը նա էր, որ չպետք է մենք պատրաստենք կադրեր, ովքեր պետք են հենց ձեզ լինելով դուք
շատ ուժեղ խաղացողներ։ Այստեղ պետք է հասկանալ, որ դու պետք է լայն շերտի համար ֆունդամենտալ գիտելիք տաս, այսինքն հիմքում դրված է այսպես, իմ ավարտած ուսանողը պետք է տիրապետի ֆունդամենտալ մաթեմատիկային, ֆունդամենտալ ծրագրավորման բլոկին, ու այնպիսի գիտելիքային բազա ստանա, որ կարողանա վաղը կամայական իր առջև դրված խնդիրը, եթե նույնիսկ այս պահին ինքը չի կարող, ինքնուրույն հետազոտել ու այդ խնդիրներին գնալ։ Մրցակցությունը մեր մոտ այդ կողմից է գալիս, այսինքն մենք շեշտադրումը, այստեղ տարբեր են, կիրառական մաթեմատիկա կրթության մասին շատ քիչ են Հայաստանում, հենց որ ուղիղ կիրառական, ծրագրավորման հետ կապված շատ, եթե տենց գլոբալ, բայց դա կրկնում եմ, ու computer science եւ applied math-ը դրանք նույնը չեն, տարբեր դաշտերում են։ Հիմա երբ որ մենք մտանք նու առավել եւս պատերազմը ցույց տվեց, որ դա անխուսափելի էր ու դա պետք էր արհեստական բանականության եւ ռոբոտաշինության ուղղությամբ, այստեղ արդեն մաթեմատիկայի դերը էլ ավելի բարձացավ, այսինքն այստեղ առանց այդ ամենի չի գումարած ֆիզիկան, բնականաբար առանց այդ ամենի չի, ուղղակի անիմաստ է գնալը, որովհետեւ այսօրվա տեխնոլոգիաները քո փոխարեն դա կլուծեն։ Դու ուղղակի ճիշտ հարցադրումը, դու պետք է կարողանաս լուծել այնպիսի խնդիր, որ ոչ մեկ չի կարող ավտոմատացնել, դու այդ ուղղությամբ, կամ դու ինքը պետք է ստեղծես այդ ավտոմատացման գործիքը։ Շատ բարդ էր հասկանալ, ինչով է կիրառական մաթեմատիկան տարբերվում մաթեմատիկայից ուղղակի, ու ես դա շատ ուշ եմ տեսել, ընդ որում ոչ Հայաստանում եմ տեսել, որ փաստորեն սա է կիրառական մաթեմատիկան, որովհետև Հայաստանը գործարանների, ինդուստրիայի ոչ այդ ուղղությամբ զարգացվածությունը թույլ չէր տալիս, որպեսզի կրթական համակարգում դա էական փոփոխություն։ Բայց որ անցան տարիներ, վերջի 10 տարի կամ մի փոքր քիչ, արդեն երբ որ դու առարկայական խնդիրներ արդեն եկան հասան Հայաստան, ու դու տեսնում ես, որ այն մաթեմատիկան, որը որ դու որպես տեսական գիտես ու ծրագրավորումը, ու պարզվում է դրանց հիբրիդը, այսօր պետք է լուծել որոշակի թե առօրյա խնդիրների, դա կարող է լինել թե գյուղատնտեսության մեջ, թե երկակի նշանակության խնդիրների մեջ, ու այն, որ արդեն արհեստական բանականության մեջ դու էական մաթեմատիկայի դերը, ռոբոտների դեպքում, դրոնների դեպքում դու էական կարողանում ես մաթեմատիկայի դերը տեսնել այդտեղ, արդեն տեսնում ես ինչ է նշանակում կիրառական մաթեմատիկան, այսինքն ոնց է ուսանողը, ու գլոբալ նպատակը, մենք երկարաժամկետ եթե նայենք, ինքը պետք է հետազոտական կենտրոն դառնա, այսինքն որպեսզի մարդի կլինի կազմակերպություն, թե դրսից, թե ներսից, ինքը համալսարանը պետք է դիտարկի իր համար որպես պատվեր կատարող, հետազոտական պատվեր կատարող, համալսարանի բյուջեի զգալի մասը պետք է ձևավորվի հետազոտական պատվերներ կատարելու հաշվին, որպեսզի լավ մասնագետներ, լավ ուսանողներ դու բերես, ու այդ մասնագետները ունենան հնարավորություն, մենք ունենք նման ծրագրեր, որ լավագույն ուսանողներին մենք անմիջապես ներգրավում ենք մեր լաբորատորիաներում, որպես իրենք ստանալով բարձր կրթաթոշակ, ամսական սկսած 100 000 դրամից ուսանողը կրթաթոշակ է ստանում, ու որը միակ նպատակը ինքը հետազոտությունով զբաղվելն է, ուսումից հետո որը չի խոչընդոտում, բայց դա պետք է ավելի լայնանա, թիմերը ավելի պետք է շատանան, ու ֆոկուսը լինի կամայական դասախոս, ինքը պետք է ներգրաված լինի որևիցե մի հետազոտական պրոյեկտի մեջ։ Ես միգուցե սխալվում եմ, սա մի քիչ վիճելի է, շատերը ինձ կարծում եմ դրա պատճառով կքննադատեն, բայց ես նույնիսկ իմ դասախոսներին ես ասել եմ հետևյալը. Հայաստանը այսքան հարուստ չի, որ տեսական մաթեմատիկայով կամ տեսական, մենք պետք է այսօր մեր ֆոկուսը պահենք պրակտիկ խնդիրներ լուծելու վրա, որը մենք վաղը կարող ենք օգտագործել, որովհետև այն ինչը, որ մենք ենք այսօր անում, մեր գիտությամբ շատ լավ է, շատ լավ տպագրություններ ունենք, շատ իրականում պատկառելի քանակ է մեր ինստիտուտի հենց տպագրությունները, բայց դրանք այսօր չենք կարող մենք կիրառենք, օգտագործենք, կիրառելուց էլ մենք չենք օգտագործել, այսինքն դրսի որոշակի խոշոր կազմակերպություններ կարողանան դա կիրառեն, միգուցե այն աշխատանքը, որ հեղինակը այդտեղ մեծ օգուտներ բնականաբար կունենա, բայց Հայաստանի գիտության ու տեխնոլոգիաների ու ամենակարևոր անվտանգության վրա դա չի ազդի։
Իսկ որպեսզի դու ինչ-որ մի բանը գտնես արդյունավետը, իմ համար հետևյալն է. Հնա ստեղծող մասնագիտություն, հնա ստեղծող աշխատանք, այսինքն աշխատանք, որը որ մարդը կատարում է, որը երկրին ֆինանսապես օգուտ է բերում, հարկ է տալիս առնվազն, ոչ թե հակառակը, որ մենք պետությունը սուբսիդավորում է, որպեսզի դու դա անես։ Նույն գրանտը, երբ որ դու գրանտ ես անում, այո, դա պետությունից ֆինանսավորում ես ստանում, բայց քո արած արդյունքը այնպիսի պրակտիկ նշանակություն պետք է ունենա, որ եթե պետությունը որպես այդպիսին կարող է չկարողանա օգտագործել, բայց ինդուստրիայի մեկ այլ մեր գործընկեր, տեղի գործընկեր, ոչ թե դրսի գործընկեր, կկարողանա այդ ամեն ինչը օգտագործի։ Գիտեք, ես 10 տարուց ավել դպրոցում եմ աշխատել, լինելով համասանական դասախոս, մեր սլավոնական համասանի ուսմունք դպրոցում, որը բնավ ինձ պետք չէր, այսինքն ինձ որպես մարդ, զբաղված մարդ, դա բավականաչափ ռեսուրս տանող աշխատանք էր, ու բնականաբար առաջնահերթությունը դա ֆինանսը չէր, բայց այդ հարցի պատասխանը իմ մոտ հետևյալն էր, ստեղծել դպրոց, որտեղ ես կուզեի, որ վաղ իմ երեխան սովորի, նույնը կարող եմ ասել այստեղ, բայց այստեղ իմ երեխա բառը շատ բարդ է, ես այդ պրոցեսը նկարագրում եմ բուրգի մաթեմատիկորեն, դու կարող ես մի բան անել, բոլորս ինչ անում ենք մեր երեխաների համար, բայց այդ երեխաների գաղափարը պետք է այսպես նայել, կարող ես այսպես աշխատել, հա, բուրգը այսպես դնենք, եթե դնենք, որտեղ քո երեխան գտնվում է բուրգի գագաթին, ու քո և քո շրջապատի ամբողջ ռեսուրսը ներդնում ես քո երեխուն լավ լինելու համար։ Երկրորդ տարբերակը, երբ որ քո բուրգը այս տեսքով, որտեղ քո երեխան գտնվում է հիմքում, հիմքի վրա, ավելի մեծ տարածքում, որտեղ քո երեխայից բացի այլ երեխաներ են նույնպես, երբ որ դու քո ռեսուրսում ես գագաթում գտնվում ես դու, հակառակ դեպքում գագաթում քո երեխան, այստեղ երկու տարբեր մոտեցումներ են, սա գլոբալ խաղացողի և լոկալ խաղացողի, ես սրա կողմնակիցն եմ, այսինքն այստեղ, որտեղ դու հիմքի վրա գտնվում է քո երեխան ու մնացած մեր երեխեքը, ու դու կրթությունդ կամ ստեղծածը տանում ես այնպես, որ հիմքը լավ ապրի, որովհետև այնտեղ էլ քո երեխան էր, դա է ինձ ստիպել, որ ես մնամ կրթական համակարգում, դա չգիտեմ ինչքան է դա սերունդին օգուտ տալիս, թե սերունդին օգուտ չի տալիս, բայց իմ ուսուցիչներն ինձ են սովորել, որոնց ես պարտական եմ, ու կարծում եմ ես նույնպես պարտական եմ փոխանցել սերունդին այն ինչը, որ ես ստացել եմ, եթե կարողանամ լավացնել այդ ամեն ինչը, հետևաբար պարտավոր եմ նաև դա լավացնել, հույս ունեմ մի փոքր դա ստացվում է գոնե իմ մոտ։ Ես կուզեի, որ օրինակ արտասահմանյան թոփ համալսարաններում սովորելու դեպքում դիպլոմի առկայությունը դա միանշանակ հիմք է գիտելիքի համար, այսինքն եթե ուսանողը ունի դիպլոմ, ենթադրենք MIT, Stanford-ի, դա արդեն գործատուի կամ շրջապատի համար հիմք է մատով իրեն ցույց տալու համար։ Մենք շատ ունենք ուսանողներ, որ Google-ում, Facebook-ում, YouTube-ում, տարբեր տեղեր, Amazon-ում, ամենուրեք մենք ունենք մեր ուսանողները, որոնք մեր ապացուցել են, որ մենք արժանի համալսարան ենք աշխարհում, բայց ես կուզեմ գլոբալ, որ կամայական մեր ուսանող համալսարանի, Հայաստանի դիպլոմը ուղիղ համընկնի, այսինքն եթե ուսանողը ունի դիպլոմ, դա հավաստիություն լինի, որ ինքը ունի այդ գիտելիքը, թոփ համալսարանները պահում են իրենց թոփ լինելը, այն հանգամանքից ելնելով, որ ամեն մարդ իրավունք չունի դիպլոմ ունենալու, բրենդ որպես այդպիսին հայ-ռուսական համալսարանի, դա պետք է քո ուսանողդ, դա քո ներկայացուցիչն է կամայական տեղ, որտեղ ինքը նստած է, ու ինքը կամայական ոլորտում ոտքը դնելուց, այդ ուսանողի հետ խոսելուց հետո արդեն որոշվի, որ համալսարանի որակը ինչպիսին է, ու այդ որակով ուսանողի հաշվին դինի։